Ողջույն, ես Անահիտն եմ։ Այսօր խոսելու ենք Սուրբ Վալենտինի տոնի մասին կամ սիրահարների տոնի մասին։ Քանի որ շուտով փետրվարի 14-ն է, ես ցանկացա ձեզ մի փոքր տեղեկություն տալ այդ տոնի մասին։ Դե ինչ, գնացինք։ Տոնի անվանումը կապված է քրիստոնեական սրբերից Սուրբ Վալենտինոսի անվան հետ։ Նրան դատապարտել են մահվան, որովհետև նա թաքուն ամուսնացնում էր զինվորներին, որը արգելված էր։ Որպես տոն սկսվել է նշվել 496 թվականին Հռոմի պապի կողմից։ Նա փետրվարի 14-ը նշանակեց սիրահարների օր։ Այս տոնին բոլոր սերքիշտը շատ ծանոթ են, գիտենք, որ բացիկներ են տալիս, խոստովանություններ են անում, նամակներ են ուղարկում, սիրահարները միմյանց նվերներ են տալիս, միմյանց հետ ժամանակ են անցկացնում, օրինակ ամունիում ընդունված է միմյանց մարցիպանից կոնֆետներ նվիրել, որը ժամանակին շատ թանկարժ էր։ Իսկ Ճապոնիան ընդունված է շոկոլադ նվիրել, և ավելի շատ տղամարդկանց են նվերներ տալիս, քան կանանց։ Եվ Ճապոնիայում այս տոնը նման է մեր մարտի 8-ի ուղղակի տղամարդկանց համար։ Բրիտանիայում չամուսնացած աղջիկները մինչև արևի դուրս գալը պատուհանից դուրս են նայում, և նրան ուն տեսան առաջինը, նա նրանց ճակատագիրն է։ Կան երկրներ, որտեղ պաշտոնապես արգելված է նշել Սուրբ Վալենտինի օրը։ Վալենտինի խորհրդանիշն են Կուպիդոնները, Վարդերը, Կարմիր, Սրտիկները, Մոմերը և իհարկե փափուկ գեղեցիկ արջուկները։ Ինչ Վալենտին առանց բացիկների և նամակների։ Այստեղ կթողնեմ մի քանի տողեր, որոնք սիրահարները գրում են միմյանց։ Որքան է զարմանալի թվա, բայց Վալենտինի օրը դու կարող ես նամակ կամ բացիկ ուղարկել քո ընտանիքի անդամներին կամ քո մոտ ընկերուհուն և ընկերոջը։ Իսկ դու գիտեք, թե ինչ է նշանակում Վալենտինի օրը նվիրված վարդերի քանակը։ Մեկ հատը նշանակում է սեր, 12 հատը նշանակում է շնորհակալություն, 25 հատը նշանակում է շնորհավորանքներ, իսկ 50 հատը ուժեղ և հավերժ սեր։ Դե ինչ, հուսով եմ ձեզ դուր եկավ, տեղեկացվեցիք այս տոնի մասին, ապայման լայք դրեք, բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք նոր վիդեոները։ Նաև կոմերում գրեք, թե դուք նշելու եք, թե ոչ այսօրը։ Ցտեսություն։